ամբողջ կյանք զովերացրել են միս բանեք, կյանք մի վերցրեք, ես դեպքում որն է ճիշտ։ Քանի տարի աստել ես։ 11 Ոնց որ երեկ կնել, որ կես փողոցից գտել։ Ինչ, ուզում եմ սպանել։ Ասենք բրնեց իրե հետո, ես վատնեմ դու լավը, հա, ապրես, կեցես, հետո։ Հետ երեխեք էլ չեն ընգնի փողոց, կպրգեք իրանց։ Հետ մարդերը քոնոման կասցումավոր մարդիկ են սարկում, հետ միշտ իշի։ Նույն է նախեքի նշաների մեզ գրվացնում ես, իրանց վրա հող ես հաշկում։ Ես աշխարհ իմ ստեղծվելը առաջորդվանից մարդիկ իրար սպանում։ Ամենայն դեպս մարդասպան չեմ։ Ես է։ Փողոցի շներ, շուտով, առաջինով։